Ես էլ եմ դժգոհ, հետո հիմնականում նախարարներին, նախարար այդ դպրոցները, ինստիտուտները ինչի չեն կարողանում աշխատել շատ պարզ պատճառով։ Հիմա նախարարություններում, նույնիսկ անուն ազգանուններով էլ կարամ ասեմ, բայց թողնենք դա։ Բերվում են ուրեմն մարդիկ, որոնք հայերեն կարդալ չգիտեն, ռուսերեն բան չեմ ասում։ Այդ բազմապատկման աղյուսակից իրանք բոբիկ են։ Այսինքն դեբիլների հավաքածու, որոնք որ այդ ինստիտուտում պետք է աշխատեին, առաջարկներ ներկայացնեին, կատարեին ինչ-որ ֆունկցիաներ, որոնք որ ճիշտ ու չկայացած են մեր նախարարությունները։ Հիմա ինչքան էլ որ նախարարը, ենթադրենք, իմ ուզած մարդը, ենթադրենք, այդտեղ լինի, չի կարա աշխատի։ Ի վիճակի չի նա աշխատելու դեբիլների հավաքածուում։